Ամինասյան, ես հատուկ ձեզանից առաջ ելույթ ունեցա, որ դուք հնարավորություն ունեք պատասխանելու։ Ես ուզում եմ այսօր պարլամենտարիզմի մասին էինք խոսում, պարլամենտ ինստիտուտի մասին էինք խոսում, բռնաբարության մասին էինք խոսում, տարբեր ինստիտուտ։ Լավ չեք կարողանում հավաքվեք, ժողով անեք ու որոշեք, որ առանց վիրավորանքի, առանց քողարկված վիրավորանքների եք ելույթ ունենալու։ Հիմա ամեն անգամ, ես չգիտեմ, մեկ լռում ենք, մեկ այնտեղ պաթոլոգիա է, այնտեղի մասին չեմ խոսում, այդ մարդիկ չեն հասկանում, որ ինչ որ գծից հետո, երբ որ գալիս ես այդտեղ վիրավորում ես, դու ինքդ քեզ ես ավելի շատ նվաստացնում, քան այն մարդուն ում մասին դու խոսում ես։ Պարոն Վարդանյանը գալիս է պիջակի թևերը քշտած ոտանավորներ այստեղ կարդում վիրավորանքներ պարունակող։ Տիկին Գյուրեղյանը ամեն անգամ իր խոսքը ընդհանրապես տենց բան կա, այն շարադրությունների մեջ միշտ օգտագործվում է, մի հատ հայտնի մարդու բան ենք օգտագործում, մեկ էլ մի հատ տենց քողարկված վիրավոր, նույն դա արդեն չի հանձնում։ Մի արեք, խնդրեմ, հավաքվեք, ուզում եք իրար հետ նստենք, խոսենք, խմբակցությունների ղեկավարների մակարդակով նստենք, խոսենք։ Եթե ընդունելի է այդ առաջարկը, դա էլ անդ։ Դե ասում եք հետո ձեզանից իմը տպավորությունը անկեղծ մի խանգարեք։ Լուրջ ես ասում։ Եղավ։ Բանա, ես ձեզ լուրջ եմ ասում, իմը տպավորություն է, որ դուք ներսում նման հարցեր չեք քննարկում կամ էլ քննարկում եք ընդհանուր բան չկա։ Ահա, եկավ, պարոն Վարդանյանը պիջակի թևերը քշտեց, եկավ հերթական բանը, ոսկե աշնան ոտանավորը կարդալու համար։